Պարոն վարչապետ, ձեր թույլտվությամբ, այսքան որ մանրամասն վերլուծեցինք, ձեր թույլտվությամբ ես մի շերտ էլ փորձեմ էլի ավելացնել, քանի որ ոնց որ անհրաժեշտություն առաջացավ ավելի համակողմանի բան անել, ամփոփել պատկերը, ես կարծում եմ, որքան էլ որ պարոն Պապոյանը ասում է այսօրվա անորոշությունների պայմաններում, ես կասեի այո եւ ոչ, որքան անորոշ է, այնքան էլ շատ որոշակություններ կան եւ այդ որոշակությունները շատ պոզիտիվ են։ Եվ ես վստահ եմ, որ դա տնտեսության վրա էլ է այդպես անդրադառնում։ Իհարկե առաջին հերթին ես նկատի ունեմ Հայաստանի Հանրապետության շուրջ խաղաղ եւ անվտանգ միջավայրի ավելի ու ավելի ուրեմն ձևավորումը եւ ամրապնդումը եւ վստահաբար տնտեսագետ չլինելով հանդերձ կարող եմ պնդել, որ սա չի կարող իր ազդեցություն չունենալ էլի տնտեսության վրա եւ ակնկալիքների առումով եւ ապագայի նկատմամբ վստահության առումով եւ մարդկանց եւ բիզնեսների եւ խոշոր բիզնեսների կողմից։ Ես նույնիսկ կասեի, սա հիմնական գործոններից մեկը կարող է լինի, իհարկե մնացած բաների հետ հավասար։ Պարոն Միրզյան, լրացնելով ձեզ, ուզում եմ հիշեմ, այս երկու օրը ինչ տնտեսական թեմայով հետ եմ հանդիպել, չեմ կարող հիշեմ, բայց հիշում եմ մի բան, որ երբ որ տնտեսությունից խոսում, ես անդադ լսում էի օգոստոսի 8-ից հետո, օգոստոսի 8-ից հետո, օգոստոսի 8-ից հետո, օգոստոսի 8-ից հետո։ Խոսում են տնտեսական նախագծերի մասին, ներդրումային հնարավորությունների մասին, հեսա որ հիշեմ, կասեմ, բայց այդ հանդիպումից ուղղակի ինչի մյուսները չեմ հիշում, որտեղ այս օգոստոսի 8-ից հետո արտահայտությունը այնքան է ֆիքսվել հիշողությանս մեջ, որ իսկապես այդ կա։ Եվ բայց նաև այդ կա, որ մենք պետքա Էդ էլ ասենք, որ կա չէ տենց դժվար ժամանակներ, անորոշ ժամանակներ, խառը ժամանակներ, բանի հիմա նաև միջազգային ամբիոններից այդ ամեն ինչ հնչում է, բայց պետք է մի րոպե ասել, հələ մի րոպե էլի կներեք, մի բան հարցնեմ, այդ երբ էր ժամանակները որոշակի, չկա տենց ժամ, եկեք նայենք հետահայաց նայենք վերջին տարիների պատմությունը, երբ է եղել որոշակի Չէ, կներեք, այդ նույն ժամանակներում էլ եղել են կոնֆլիկտները եւ այլն եւ այլն եւ այլն։ Այսինքն չի եղել եւ չի լինում ուղղակի։ Գուցե պակաս եւ ավել, ոչ մի խնդիր։ Եվ այդ առումով այո, մենք պետքա մեր հստակ քայլերով ռազմավարությամբ որոշումներով գնանք առաջ եւ դա նաեւ տնտեսությունն էլ ինքը էմոցիոնալ եւ հոգեբանական բան ունի։ Պարոն Գրիգորյան, դուք ինձ մի հատ գիրք եք նվիրել, որտեղ դրա մասին էր, որտեղ ասում էր, որ տնտեսությունը նարատիվների վրա է կառուցված։ Այսինքն մարդը լուր է լսում, այդ օրը որոշում է գնա սրճարան թե չգնա, գնա ռեստորան թե չգնա։ Այդ օրը միս առնի, կաթ առնի, թե սուխարի առնի երկար պահելու համար։ Ամբողջ ժամանակակից տնտեսությունը, այսինքն ինչ որ կատարվում է իրականության մեջ, եւ ինչ այլոց։ Սրանց քաղաքական հետևություն էլ կա։ Այն որ 2025 թվականին, 2024 թվականին, 2023 թվականին մենք շարունակական տնտեսական աճ ենք ապահովել, դա նշանակում է, որ ոմանց կողմից զարգացվող Հայաստանի կործանման տեսության ոչ մեկ չի հավատում։ Հակառակ այդ պայմաններում հենց այդ գիրքը հիշեցի, այդ Նոբելյան մրցանակակիր էր կարծեմ գրքի հեղինակը, այդ տրամաբանության չի կարա տնտեսությունը զարգանա, որովհետև տնտեսությունը զարգանում է այն պայմաններում, երբ որ տնտեսության մասնակիցը, մարդը հավատում է ապագային։ Եվ կարծում եմ այդ տրամաբանությամբ մենք պետք է առաջնորդվենք։ Բայց անցնենք գուցե հաջորդ հարցերի քննարկմանը։ Ես հարցնել չմոռանանք քվեարկենք, այդ կան նախագիծ կմնա բան կիսատ, անկատար։ Հարց համար 37-ն է քվեարկության դրվում, հարգելի գործընկերներ, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, մտքերով էիք, դեմ չկա որոշումն ընդունման։